Մենք այսօր տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ներքաշված է գեոպոլիտիկ ինչ-որ խաղի մեջ, որի արդյունքները մենք տեսնում ենք եւ ցավոք սրտի քայլերը տեսնելու ենք այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իշխանության է։ Փչացավ հարաբերությունները թե Ռուսաստանի, թե Ամերիկայի, թե Եվրոպայի, թե Իրանի, թե Չինաստանի հետ, թե Վրաստանի հետ։ Ուզում եմ ասել, որ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը չունի դասալիկ ընկերներ, չունի դավաճան ընկերներ, եւ Սասոն Միքայելը չի եղել Սերժ Սարգսյանի ընկերը։ Կգա մի օր, որ կավարտվի այս իշխանությունը ձեր, որին որ դուք իբրև սպասավոր ինչ որ ծառայություններ եք մատուցում, կավարտվի այս իշխանությունը։ Բա վաղը մյուս օր ո՞նց եք դուրս գալու փողոց։ Ո՞նց եք նայելու մեր աչքերի մեջ, ո՞նց եք ձեր հարևանների աչքերի մեջ նայելու։ Եկեք հասկանանք, բա բացի եթե դուք չեք կարողանում անել, ուրեմն եկեք մեզ օգնեք, եթե երբ որ մենք դուրս ենք գալիս։ Բարձրաց Իրավունք TV-ի դահավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կառույցի ղեկավար Հենրիխ Դանելյանի իշխանակցություն պարոն Դանելյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Դանելյան այսօր Արցախյան ասատագրական շարժման 35-ամյակն է, որը նաև Արցախի վերածնունդ ենք, հա, մենք անվանում։ Ինչ կասեք այս մասին, որովհետև փաստորեն այնինչ հաջողվեց մեր ծնողներին, չհաջողվեց մեր սերնդին, եւ այդ թախանակները այսօր մեղմ ասած մենք խորդեցինք, հա։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, հարգելի հրանտ։ 88-ի շարժումը մեզ համար եւ այսօր կարևոր եւ առաջնային դերակատարում ունի ընդհանուր առմամբ հայ ժողովրդի եւ հայ ազգի պատմության մեջ, որովհետեւ դա հստակ միասնականության եւ մի բռունցք դարձած հայ ազգի այն եզակի քայլերից է, որոնք որ նորանկախ պատմության մեջ մենք տեսել ենք, որ մարդիկ եղել են միասնական, մարդիկ եղել են մի բռունցք եղած, եւ ես վստահ եմ, որ մեր սերունդը եւս այդ պայքարի ջահը կտանի մինչեւ վերջնական հաղթանակ, չնայած նրան, որ այսօր մենք ունենք բևեռացված հասարակություն, մենք այսօր ունենք Նիկոլ Փաշինյանի եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության մոտեցումներով լեցուն իշխանություն, այն է բաժանիր, որ դիր է սկզբունքը, այսինքն սևեր սպիտակներ, նախկին նորեր եւ այլ բոլոր հնարավոր տեսակները, որոնք որ տանում են դեպի ազգային ոչնչացում, տանում են դեպի բանակի կազմակերպում, եկեղեցում եւ բոլոր հնարավոր տեսակները, որոնք որ կարելի է կիրառել, որ մենք ունենանք այն, ինչ այսօր ունենք, Նիկոլ Փաշինյանը օգտագործում է ողջ պոպուլիստական զինանոցը, որպեսզի իրականացնի այդ կործանար քայլերը, որ արժե զրկի այն հերոսներին, ովքեր որ Ղարաբաղյան ազատամարտում հերոսացել են, որովհետև իրանց կյանքի գնով փորձել են ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգությունը, փորձել են ապահովել մեր այն հաղթանակները, որոնց համար մենք կյանք ենք տվել։ Նիկոլ Փաշինյանը փորձում է կազմակերպել եւ լուծարել այն բոլոր ինստիտուտները, որոնք որ պահում են եւ ներկայացնում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ընդհանուր առմամբ արժանապատվությունը։ Նա մոտ օրերս տեսանք, որ նաեւ ուրեմն նախկին պաշտպանության նախարարների վրա ցեղնետելով, փորձում քրեական գործերով լրացնի, վախեցնի եւ ընդհանուր առմամբ հանրությանը ցույց տա, իբր նրանք մեղավոր են ինչ օգանում, եւ ես ուզում եմ վստահեցնել, որ մենք շարունակելու ենք այդ սրբազան գործը եւ մենք երբեք չենք հրաժարվելու Արցախից եւ երբեք չենք հրաժարվելու մեր անկախությունից։ Բայց այսօր հասել ենք մի կետի, երբ Մյունխենում, հա, Ալիևը ուղի հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Ու դրանի պատասխան Նիկոլ Փաշինյանը խոսում է ժողովրդավարությունից, դեմոկրատիայից։ Հարգելի հրանտ, մենք համար արդեն ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի համար կա մի ուղղվածություն, դա Փաշինյանական շահի ուղղվածությունն է եւ նա չունի այլ մոտեցումներ։ Նրա բոլոր մոտեցումները տանում են դեպի իր սեփական ընտանիքի հարստացում, իր սեփական իշխանության ամրապնդման
ուղված կայել էր եւ այլն, այսինքն այն բնդումը, որ Ալիևը երեք ասում է հանդիպման ժամանակ, որ ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղ որպես այդպես գոյություն ունի, Նիկոլ Փաշինյանը բազմիցս առիթ է տվել, որ մեր հակառակորդ տերրորիստական մոտեցումներ ունեցող ուրեմն երկրի ղեկավարը Իլհամ Ալիևը նմանատիպ արտահայտություններ անի, այսինքն երբ որ կար Մինսկի խմբի ԱՄՆ-նախագահություն, երբ որ կային երկրներ, ովքեր որ փորձում էին այնպես անել, որ ամեն դեպքում չգնա արճակատման, չգնա պատերազմական քայլերի Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Ալիևը կիրթ եւ կառուցողական մոտեցումներ ունեցող անձնավորություն է եւ նա նրա հետ ուղիղ կապի միջոցով հնարավոր է համարում ինչ-որ քայլեր ձեռնարկի եւ այլն։ Մենք այսօր տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ներքաշված է գեոպոլիտիկ ինչ-որ խաղի մեջ, որի արդյունքները մենք տեսնում ենք եւ ցավոք սրտի քայլերը տեսնելու ենք այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իշխանության է, այսինքն 120 000 հոգու առաջ այսօր փակված է միակ կյանքի ճանապարհը, արդեն երկրորդ ամսից ավել է այդ միակ կյանքի ճանապարհը փակը, որը որ բերում է արդեն էկոլոգիական աղետների, որովհետև մարդիկ չունեն ոչ նորմալ սնվելու հնարավորություն, ոչ նորմալ տաքանալու, ոչ ուրեմն բնամթերքի, ոչ մի բանի հնարավորություն գրեթե չկա, եթե փակա միակ ճանապարհը, որովհետև Նիկոլ Փաշինյանը չի հոգում մեր սեփական քաղաքացիների, մեր հայի արյան մասին, նա հոգում է ավելի սրտացավը թուրքերի մասին, որ թուրքերին նա կարողանում է ուղարկել փակ ճանապարհով ուղեբեր, իսկ արցախցիներին չի կարողանում ուղարկել, որովհետև արցախցիները նրա համար բեռ են, հասկանում եք, նրանք հստակ ասում են, որ 120 000 արցախցիներին փոխեն 3 միլիոն հայի հետ, դա ասում է եւ Գուրգեն Արսենյանը, եւ Սասուն Միքայելյանը, եւ Նիկոլ Փաշինյանը ուղիղ այդպես չի ասում, բայց բոլոր քայլերը տանում են այդ ուղությամբ, հասկանում եք, այսքան ամեն ինչ պարզ է, երբ որ նրան ասում են, որ դուք իրավունք չունեք ասեք, որ Արցախը ուրեմն բանակցային կողմ կարող է լինել կամ Արցախը ընդհանուր առմամբ գոյություն ունի, Նիկոլ Փաշինյանը ոչ մի ձև չի հակադարձում, ոչ մի ձև չի ասում, որ գիտեք ինչ կա, մենք թղթով թեկուս վատ, թեկուս կապիտուլացիոն պայմանագրով, բայց պայմանավորվել ենք ինչ-որ բաներ, որի մեջ որ հստակ սևը սպիտակով գրված է, որ կա Արցախ եւ կան կետեր, որոնք որ դուք պետք է իրականացնեք, բայց չեք իրականացնում։ Ուրեմն Լաչինի Միջանցքի անխափան աշխատանքը, գերիների վերադարձի հարցը եւ այլն եւ այլն հարցեր կա, որոնք որ դուք չեք իրականացնում։ Իսկ ինչ է Նիկոլ Փաշինյանը անում դրա դիմաց։ Այսինքն լավ, մենք ունենք Ադրբեջան մի կողմում, որը որ չի իրականացնում եւ ագրեսոր է հստակ եւ վախենալու է նա բոլորի համար, որ կարող է սանձազերծի նոր պատերազմական քայլեր, կարող է գնալ յուրաքանչյուր պրովոկացիա, ճիշտ է։ Այս կողմում ունենք Նիկոլ Փաշինյան։ Ինչ է անում Նիկոլ Փաշինյանը այստեղ։ Հրան ջան, ինչ ան անում։ Խոսում է դեմոկրատիից։ Այո, եթե մենք ունենք այստեղ մարդ, ով ասում է, որ Արցախ չկա, Արցախի ժողովուրդը կարող է ընդունել միայն Ադրբեջանի քաղաքացիություն եւ այլն, եթե չէ, մենք կգնանք պատերազմական քայլերի նորից, ճիշտ է։ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մենք հնարավորություն չունենք պաշտպանելու մեզ, մենք պետք է բերենք եվրոպական դիտորդներ Հայաստանի սահմանին, Արցախում կպահի ռուսը, համ սրանից կդժգոհենք, համ նրանից, համ եվրոպացիներին կասենք լավ չեք անում, մեզ ձեր չի տալի, համ ռուսներին կասենք լավ չեք անում, մեզ ձեր չի տալիս, սպառազինությունը ժողովրդին կասենք, ժողովուրդ ջան, մենք այնքան թափթփուկ ենք, այնքան ապիկար ենք, որ մենք չենք կարողանում զենք գնել, որպեսզի թեկուս հոպ ունենանք, այսինքն մեր օդը պաշտպանված լինի կամ կարողանանք իրականացնել ուրեմն սահմանի կահավորման քայլեր եւ այլն եւ այլն եւ այլն,
Ակնհայտ է Նիկոլ Փաշինյանի դրամաբանությունը։ Դե հենց այսօր Եվրամիության դիտորդները ժամանում են Հայաստան, Ռուսաստանը Հապկի մակարդակով, Արտաքին գործերի նախարարության մակարդակով ամենքերպ զգուշացրեցին, հա, որ այս ճանապարհը ճիշտ չէ եւ իրենք այդտեղ վտանգ դեր են տեսնում։ Հետևաբար մեզ ինչ է սպասվում Եվրամիության դիտորդների գալուց հետո։ Ակնհայտ է, որ արևմուտքը ուզում է նվազեցնի Ռուսաստանի դերը տարածաշրջանում կամ եւ հերրաստի ընդհանուր առմամբ տարածաշրջանից։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության գլխավոր ռազմավարական դաշնակիցն է, ով Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողքին է եղել այն ժամանակահատվածներին, երբ որ Հայաստանի համար շատ ծանր իրավիճակներ են եղել։ Հատկանշականը նշել, որ բացի Ռուսաստանի դաշնությունից իսկանդեր ունի միայն Հայաստանի Հանրապետությունը, և հատկանշականը նշել, որ վերջի տարիներին մենք ականատես ենք եղել Պուտին, Ալիև, Նիկոլ Փաշինյան եռակողմ տարբեր պայմանավորվածություններին, բայց այդ պայմանավորվածությունների մեջ առաջին ու կարևոր պայմանավորվածությունը նա է, որ կա հստակ պայմանագիր, որի վրա որ կա ստորագրություն ոչ Մակրոնի, ոչ Բայդենի, ոչ այլ երկրի, հասկանում եք, առաջնորդի, կա հստակ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի նախագաների և վարչապետի ստորագրությունը։ Այսինքն հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանը օգտակարության ինչ-որ շվեցարի, ինչ-որ սպասավորի քայլեր է իրականացնում այլ ինչ-որ երկրների առաջնորդների համար, փորձելով օժանդակել նրանց մոտեցումները Ռուսաստանի, Հայաստանից, ընդհանուր առմամբ տարածաշրջանից դուրս հանման ուղղությամբ եւ այլն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մեզ ներքաշում է ծանր քաշայինների խաղի մեջ, որտեղ որ մենք լինելու ենք թույլ օղակը, հասկանում եք։ Յուրաքանչյուր պարագայում մենք լինելու ենք թույլ օղակը, թե Ռուսաստանի կողքին, եթե լինենք մենք ներքաշված ծանր քաշայինների պատերազմի մեջ, մենք լինելու ենք թույլ օղակ, թե արևմուտքի կողքին եւս մենք լինելու ենք թույլ օղակ, հասկանում եք, այսինքն մենք պետք է եւ սկզբունքը որդեգրենք, մենք անընդհատ խոսում ենք այդ մասին, բայց Նիկոլ Փաշինյանը ընտրում է ոչ եւ-եւը, ոչ կամ-կամը, նա ընտրում է սպասավոր լինելու, հպատակ լինելու ճանապարհը, հասկանում եք, ինչ որ մեկին հպատակ դառնալու, որպեսզի կարողանա երկարաձգի իր սեփական իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Այդքանը։ Մեզ իշխանական լրատվամիջոցներն ու խարոշչա մեքենան այլ իրականություն է ներկայացնում, հա, թե Մյունխենում Նիկոլ Փաշինյանը ինչպես պատասխանեց Ալիևին, ինչ էր ասած, արդյոք միջազգային հանրությունը որևէ կերպ ընկալեց, թե ինչ իրավիճակում ենք մենք, ինչ իրավիճակում է Արցախը այն խնդիրների մասին, որոնք դուք բարձրացնեցիք։ Միջազգային հանրությունը Նիկոլ Փաշինյանը ունի հստակ մոտեցումներ միջազգային հանրության վերաբերյալ, և ես ճիշտ եմ համարում, որոշակի բաներ հիշեցնենք մեր սիրելի հեռուստադիտողներին։ Նիկոլ Փաշինյանի օրոք փչացավ հարաբերությունները թե Ռուսաստանի, թե Ամերիկայի, թե Եվրոպայի, թե Իրանի, թե Չինաստանի հետ, թե Վրաստանի հետ։ Նիկոլ Փաշինյանի նախարարը ասաց, ուրեմն համաճարակի ժամանակ ասաց, որ մեր հակահամաճարակային նորմերը ավելի լավն են, քան հարևան Վրաստանում։ Նիկոլ Փաշինյանի նախարար այդ ժամանակ Արսեն Թորոսյանն էր։ Ուզում եմ հստակ հիշեցնել, որ նաև Վրաստանի առողջապահության նախարարը կոշտ արձագանք տվեց եւ պատասխանեց դրան։ Դրանից հետո պատերազմի ժամանակ եւս մենք տեսանք, որ ճբանը օթը փակել մեզ համար, Վրաստանի օթը մեզ համար փակել, որ նամանման չի եղել երբեք։ Ռուսաստանի բարձրաստիճան ճան պաշտոնյաներին չդիմավորելը, Հապկ գլխավոր քարտուղարի վրա քրեական գործ հարուցելը եւ այլ տարատեսակ բաներ, այսինքն Սորոսի եւ Արևմտյան այն թեպի ներկայացուցիչներին պաշտոնների նշանակելը, որոնք որ կոնկրետ հակառուս են եղել։ Մի հատ էլ կոնտրոլնի Մյունխենում Նիկոլ Փաշինյանը բողոքեց ռուս խաղապահներից։ Այո։ Ուրեմն նաև պետք է նշել, որ ԱՄՆ-ի եւ Եվրոպայի հետ նրա հարաբերությունները
նրա ստեղծած իրավիճակը, եթե դա կարելի անդամ համարել դիվանագիտական հարաբերությունները, Նիկոլ Փաշինյանի մոտ կոլխոզային հարաբերությունները դիվանագիտական դաշտում, նա ոնց ուզում այդպես, նա չի թաքցնում դա, նա ոնց ուզում բանակցում է, նա նաև մեր քաղաքացիներին ասաց, որ ես ազգային ժողովից ասաց, որ ես բանակցում եմ, այն ինչ որ պետք է ձեզ չի վերաբերվում, կարճ ասած ես ինչ եմ բանակցում, եւ մենք տեսանք իհարկե ինչ արդյունքում ինչ արձանագրվեց. Ուրեմն հատկանշական է հիշեցնել մեր հերոսադիտողներին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների միակ երկիրն էին համարվում մինչև Նիկոլ Փաշինյանը, ովքեր որ ուղիղ ֆինանսական աջակցություն էին ցուցաբերում Արցախին, տարեկան X գումար էին փոխանցում Արցախին, թեկուս եւ չէին ճանաչում նրա անկախությունը։ Եվ այդ 2020 թվականից նրանք դադարել են այդ գումարը փոխանցել։ Մեր հարևան եղբայրական Իրանը բազմիցս ստացել է Նիկոլ Փաշինյանի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից շատ վիրավորական արտահայտություններ, օրինակ, որ Իրանը եւ մենք Հայաստանը շրջապատված է ավտորիտար երկրներով, ինչպիսիք են Իրանը, Ադրբեջանը եւ Թուրքիան, նրանք չցավակցեցին նաեւ նրանց բարձրաստիճան սպայի Սուլեյմանի մահվան հետ կապված ոչ մի բարձրաստիճան պաշտոնի ցավակցեց դրանց։ Այս այս կարելի է շարունակել երկար ժամանակ, այսինքն Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, որ ասում եք միջազգային հանրությունը, միջազգային հանրությունը Նիկոլ Փաշինյանին շատ լավ արդեն իսկ ճանաչում է եւ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը ինչպիսի պատկերացումներ եւ մոտեցումներ ունի այս քայլերի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը ունի սեփական շահը սպասարկելու մոտեցում եւ նրան հետաքրքիր չի միջազգային հանրությունը, ինչ կասի Հայաստանի հետ կապված միջազգային հանրությունը, ինչ կանի, որ Արցախում այս ճգնաժամը լուծվի, այսինքն այս խայտառակ իրավիճակը, որ փակ է միակ կյանքի ճանապարհը եւ այլն, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը չունի նման բան, Նիկոլ Փաշինյանը իր perfect TV-ների միջոցով ամեն հնարավոր սուտը եւ կեղծիկը տարածում է, որ Հայաստանի Հանրապետությունը ապրում է շատ լավ վիճակում, սիրելի քաղաքացիներ, դուք միանանք հստացնեք եւ այլն։ Հիմա մենք կարանք հիշենք, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մենք Արցախին պետքա թողենք բանակցությունների սեղանին առանձին։ Բայց եթե դու այն ժամանակ ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, այդ հիմա ո՞նց դարավ, որ Արցախը առանձին պետքա ինքը իր գլխի ճարը տանա, կոպիտ ասած։ Ո՞նց է տենց լինում։ Այսինքն եթե դու ասում ես, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, հետեւաբար դու փակում ես այն հնարավորությունը, որ մենք ասենք, որ Արցախի ժողովուրդը ինքնորոշվելու իրավունք ունի, որ Արցախը կարող է լինի անկախ պետություն, Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը եւ այլն, եւ այլն, դու փակում ես այդ ճանապարհը։ Իսկ հիմա, երբ որ դու քո խոսքով արդեն իսկ փակել ես այդ ճանապարհը, ասում ես, որ Արցախը պետք է լինի բանակցային մի այլ կողմ, Հայաստանից առանձին գնա բանակցություններով զբաղվի, այսինքն չենք զարմանա, եթե մի օր Նիկոլ Փաշինյանը խաղաղություն պայմանագրի ստորագրի Ալիևի հետ, չներառելով Արցախի հարցընդհանուրը եւ ասելով այն բանի մասին, որ քանի որ մենք խոսել ենք, որ Արցախը պետք է լինի առանձին բանակցային կողմ, թող նրանք իրենց համար իրենց գլխի, ինձ հետաքրքիր չի իրենց ճակատագիրը։ Նույն նկատառում են նաեւ հայ-թուրքական հարաբերություններում եւ ըստ էության մենք չենք հասկանում, ինչ նախապայմաններով է Հայաստանը համաձայնում գնալ այդ խաղաղության պայմանագրի, երբ Արադ Մրզոյանն էլ ասում է, որ շուտով, հա, սահմանը կբացվի։ Եվ այս երկու կարևոր, հա, իրադարձությունները, թե Մյունխենում, թե Անկարայում տեղի ունեցած, իշխանությունը, այսպես ասած, փորձեց փակել դիվերսիոն հարձակումներով հանրապետական կուսակցության վրա։ Նախ Ստյոպա Սաֆարյանը սկսեց ցեղ շպրտել հանրապետական կուսակցության ներկայացուցիչների վրա, հետո Սասուն Միքայելյանը, արդյոք հաջողվեց օրակարգից շեղել։ Գիտեք ինչ կա, արդեն մեր հանրության համար իրականում արդեն իրանց բոլորի դիմակները պատրված է եւ ականհայտ են նրանց մոտեցումները եւ նրանց քայլերը, արդեն պարզ են։ Ես շատ եմ նշել, թե Սասուն Միքայելյանի, թե Ստյոպա Սաֆարյանի հետ կապված նրանց աբսուրդային մոտեցումների եւ մտածելակերպի հետ կապված, հասկանում եք, ուղղակի որպես մարդ, որ նայում ես մարդուն,
շատ sense մեղքը գալիս է, որ տեսնում ես ինչ-որ մեկը, որ հստակ քաղաքական պատվեր է կատարում ու նա գիտի, որ նա սատում է, հասկանում եք, ամենավատ այդա է, որ Սասու Միքայելյանը գիտի, որ ինքը երբ որ ուրեմն նոր էր ազատվել Բերթից եւ դուրս էր եկել քրեքի նոր էր ազատվել քրեակատարողական հիմնարկից եւ դուրս էր եկել ու մեր նա զանգում Շարմազանը վեդիկի մասին է խոսքը երբ որ Էդուարդ Շարմազանովին նա զանգում էր ասում էր որ ես այս խնդիրում կարող ես ինձ օգնել Սասուն Միքայելյանը գիտի թե մեր ռազմական բյուջեն ինչքան է եղել եւ ինչեր ենք մենք վերել որ ռազմական բյուջեի մեջ չի ներառվել որտեւ դա ռազմական օժանդակ է այսինքն բյուջեի մեջ որպես ծախս չի ներառվել որտեւ մենք ռազմական օժանդակություն ենք դա որպես վերել դա ես 1000 անգամ ասել եմ մի անգամ էլ ասեմ որ Իսկանդերս կադը տոչկը ուն 50000 տոննա ռուսական սպառազինությունը այսինքն ռուսական օժանդակությամբ ստացած սպառազինությունը 300 միլիոն դոլարի պայմանագրերը, որը որ կնքել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, սա ես խոսում եմ մի քանի տարում, ոչ թե 2008-2018 թվական, այլ այդ ընթացքում մի քանի տարվա մեջ է սա եղել։ Բայց Սասուն Միքայելյան թվեր էր բերում, որ 3 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը ավելին է բերել, քան նախկին նախագահները։ Այո, դե հիմա հենց դա եմ ասում, նայեք։ Եթե մենք չենք համարում, որ այն կողմում կամ մի մարդ, ում պետք է հակադարձել։ Նրանց պետք չէ հակադարձել, որովհետև նրանք ապա տեղեկատվություն եւ սուտ են տարածում, հասկանում եք, եթե լինի ինչ-որ կարծիք, որ մենք ասենք, որ նա քաղաքական կարծիք է եւ այդ քաղաքական կարծիքին պետք է թեկուս հակադարձել, այո, բայց սա հստակ ապա տեղեկատվություն է, հասկանում եք, որովհետև յուրաքանչյուր քաղաքացու մոտ արդարացի հարց է առաջանում, չէ՞, բայց եթե դուք ավելին եք արել Բայց ո՞նց է մենք նախկինների ժամանակ պատերազմները կրել ենք, ձեր ժամանակ կրվել ենք։ Ո՞նց է դա լինում։ Պարոն Դանելյան, Սյոպա Սաֆարյանը ՀՀԿ դպրոցում դասախոսությամբ էր հանդես գալիս։ Սասուն Միքայելյանը համենայն դեպս վայելում էր Սերժ Սարգսյանի ընկերը լինելու հանգամանքը, ինչը բազմիցս շահարկվել է։ Ներողություն նրան ջան, ստացվեց, որ այսպես ասած օծը տակածնողին է կծում։ Հասկացա, ուզում եմ ասել, որ Երորդ նախագահ Սերժ Սարգսյանը չունի դասալիկ ընկերներ, չունի դավաճան ընկերներ, եւ Սասուն Միքայելյանը չի եղել Սերժ Սարգսյանի ընկերը։ Դա մեկ։ Երկրորդը, չեմ կարող չհամաձայնվել Սյոպա Սաֆարյանի հետ կապված ձեր պնդմանը, որ նա դասավանդել է մեր դպրոցում եւ ինչ որ շփումների մեջ եղել է մեզ հետ, այսինքն կուսակցության հետ։ Սյոպա Սաֆարյանը ներկայացնում է այն սեգմենտը, որը որ յուրաքանչյուր իշխանության սպասավորն է ուզում լինել, ինչ որ կապչուն ինչ շրջանակի, հասկանում եք, այսինքն նա եղել է իշխանության շրջանակի մեջ, կա իշխանության շրջանակի մեջ եւ չի բացառվում, որ վաղը ինչ որ ձև կհայտնվի ինչ որ այլ ուրիշ իշխանության շրջանակի մեջ։ Բայց Սասուն Միքայելյանին եւ բոլորին պետք է հիշեցնել, որ իշխանությունը հավերժ չէ։ Գիտեք մի օր, որ կավարտվի այս իշխանությունը ձեր, որին որ դուք իբրև սպասավոր ինչ որ ծառայություններ եք մատուցում կավարտվի այս իշխանությունը բա վաղը մյուս օր ո՞նց եք դուրս գալու փողոց ո՞նց եք նայելու մեր աչքերի մեջ ո՞նց եք ձեր հարևանների աչքերի մեջ նայելու ավարտվեց իշխանությունը Նիկոլ Փաշինյանը գնաց շատ հանգիստ կյանքը շարունակվում հաջորդ իշխանության այսպես ասած դե ես նոր հենց նոր եթե ասում որ չի բացառվում Սյոպա Սաֆարյանի նման ինչ որ մարդիկ Իրանց ծառայությունները առաջարկեն գալիք իշխանությանը, բայց ասածս կայանում է նրանում, որ պատմության մեջ երբեք թե Սյոպա Սաֆարյանը, թե Սասուն Միքայելյանը եւ այլն բացահայտ մենք չենք տեսել այն ժամանակները, որ նրանք դավաճանական Հայաստանի Հանրապետության ուղված դավաճանական քայլեր անեն։ Այսինքն նրանք կարող են ինչ-որ իշխանությունների են հաջողացել կամ անդիմության են հաջողացել, ինչ որ այսինքն Բայց պետության ներսում է դա եղել, նրանք Հայաստանի Հանրապետության դեմ ոչ մի բան չեն արել այն ժամանակահատվածում, որ մենք մեզ համար տեսանելի լիներ։ Իսկ նրանք այսօր հստակ եւ տեսանելի սպասարկում են մի շահ,
որովոր առնվազն նմանեցվում է թուրքական շահին եւ թուրքական հրետորաբանության։ Բայց գոնե այս հարցում նախկինները մեղավոր են, որ ժամանակին չեն փակել, հա, Ստեփան Սաֆարյանների, Սասու Միքայելյանների վերանա։ Նայեք, ի տարբերություն շատ-շատ էլի նախկինները, չգիտեմ, մարդիկ ոնց են ասում, օրինակ ես հանրապետական եմ եւ նախկին չեմ, բայց ես լիովին կիսում եմ եւ այն գծի մեջ եմ, որ գծի մեջ որ երրորդ նախագահն է եւ ես ինձ պատասխանատու եմ համարում բոլոր օրերի համար, թեկուս եւ ես նախկին չեմ եղել, չէ, բայց ես հանրապետական եմ։ Ասածս կայանում է դրանով, որ անպայման չի հանրապետական լինելու համար լինել նախկին։ Եվ մենք մեր կուսակցության տասնյակ հազարավոր այն մարդիկ, ովքեր որ հեռացվել են կուսակցությունից, հեռացվել են այն բանի համար, որ մեր կուսակցությունը բյուրեղան է, եւ վերջի համագումարին հստակ գից քաշվեց, եւ մեր առաջնորդը հստակ իր խոսքում ասեց, որ այս գծից հետո եւ մենք ընդունել ենք մեր բոլոր սխալները, ինչ որ մենք գործել ենք, մենք ասել ենք, որ այո, բաներ կան, որ մենք թերացել ենք, բայց այդ թերացումները եւ այդ սխալները չեն եղել մեր պետության հաշվին։ Կարող է այդ թերացումները եղել են նրա հաշվով, որ օրինակ մեր շրջանակներում կան շատ լավ մարդիկ, ում հանրությունը այդքան շատ չի սիրում, բայց իրենք շատ լավն են, իրենք շատ լավ ընկերներ են, շատ լավ ընտանիքներ են, շատ լավ մարդիկ են։ Կարող է դա եղել է թերություն, որ իրենք չեն կարողացել ժամանակ տրամադրել այն բանին, որ ներկայանան հանրությանը, չփվեն նրանք, իրենց գործով են զբաղվել։ Եվ վերջի ժամանակահատվածում մեր նախագահ բանախոսությամբ հանդես եկավ եւ մի հարցի շատ հետաքրքիր պատասխան տվեց, որ ովոր որ հարցեր տալիս, հարցրեց պարոն նախագահ, իսկ ինչու Սերժի ժամանակ այսպես ժողովրդի հետ չէի խոսում, նախագահը պատասխանեց, որ Սերժի ժամանակ ես աշխատում էի։ Հասկանում եք, այսինքն այդ թերությունները, այդ բացթողումները եւ շատ անգամ թվում է, բայց բացթողում, չի, որովհետև դրանով չենք զբաղվել, որովհետև այդ ժամանակ մենք գործ ենք արել, որ մարդը նստած, երեխան նստած մանգապարտեզում չվախենա սահմանի համար։ Բայց նաև շատ հանդուրժող են եղել այն մարդկանց նկատմամբ, ովքեր այսօր ամենախիստ ձևով են, հա, ցեղ շպրտում հենց նախկին իշխանությունների վրա, նույն Ստեփան Սաֆարյանը, նույն մյուսները, ինչ պետք էր անել, որ չի արվել, հա։ Դե արդեն հին ժամանակով խոսալը ճիշտ չի, ինչ պետք էր արվել, արդեն իսկ կամ արվել է, կամ չի արվել, պետք է հասկանալ ինչ պետք է արվի հետագայում, ինչ պետք է արվի եւ ինչ է լինելու նրանց հետ, իմ կանխատեսումը որն է։ Ընդհանուր առմամբ ես ամեն դեպքում կողմ եմ ներողամտությանը եւ չբևեռացված հասարակությանը եւ միասնականությանը, բայց հստակ պետք է տարանջատել ովքեր են դավաճան ազգի եւ պետության, ովքեր դավաճան չեն, ովքեր են խապվել, ովքեր չեն խապվել, ովքեր են թուրքական շահ սպասարկում, թրքահպատակ, ովքեր ուղղակի ընկել են Նիկոլ Փաշինյանի հակարդի մեջ։ Հասկանում եք, դրանք տարբեր կատեգորիաներ են, ում որ պետքա հստակ ֆիլտրել ու հասկանալ։ Այսինքն չի կարելի ասել իրականում, որ ով Նիկոլ Փաշինյանի հետ կապ ունի, ինքը դավաճան է կամ ինքը թուրք է կամ ինքը անբարոյական է, դա այդպես չի, հասկանում եք, որովհետև ես նորից եմ ասում, կարող է ինչ որ պատգամը որ լինի իրենց ֆրակցիայի մեջ, որ այս պահին նա փրկության եւ ինչ որ ճանապարհ որոնելու մեջ լինի, որ ուզենա դուրս գա այդ իրավիճակից, նրան պետք է ձեռ մեկնել, որ նա դուրս գա։ Պետք չի բոլորին մեղադրել, ովքեր որ ժամանակին դուրս են եկել Նիկոլ Փաշինյանի համար փողոց, որովհետև նրանք Նիկոլ Փաշինյանի մեջ այդ ժամանակ տեսել են այլ բան։ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ կիրառել է պոպուլիստական ողջ զինանոցը, սա ամեն ինչ օգտագործել է նրա համար, որ կարողանա խափի այդ մարդկանց եւ դուրս հանի փողոց, ասելով, որ դուք լավ ապագա եք ունենալու։ 2018-ին դեռ կարող էին սխալվել, 20-ից հետո, պարոն Դանելյան, միթե կարելի էր կրկին։ Ցավոք սրտի ես շփումներից եւ շատ քաղաքացիների հետ շփվելուց տեսնում եմ, որ այո, կարող էին երկրորդ անգամ էլ սխալվել։ Ցավոք սրտի, դա այդպես է, մեր ազգային աղետալի խնդիրներից մեկն է դա, բայց դա այդպես է, որ շատ մարդիկ հետևում են միայն
Նիկոլ Փաշինյանի TV-ներին, նրանք օրինակ չեն կարդում իրավունք թերթը, այլ կարդում են կամ լսում են Պետրոս Ղազարյանին եւ լսում են նեն այն բաները, որոնք որ օրինակ ասում է Սասուն Միքայելյանը, Սամվել Բաբայանը, Անդրանիկ Քոչարյանը եւ այլն, Արսեն Արսենյան Գուրգենը եւ այլն, այսինքն մարդկանց մեջ հստակ դրված է մի ծրագիր, որը որ անընդհատ կաթիլ-կաթիլ Նիկոլ Փաշինյանը իր պերֆեկտիվիների միջոցով սնուցում է այդ մոտեցումները նրանց, սնուցում է այն պատկերացումները, որ նախկիններն են մեղավոր, ես ոչ մի չեմ կարողացել անել, ես նաև անգամ զենք չեմ կարողանում առնել, ես այդքան ոչ մի բան եմ։ Բայց նաև հասարակությունը տեսնում է, չէ՞, որ հենց 3, մենք 3, ևս 3 զինվոր զոհ ունեցանք, հա, ընդ որում մեկը սահմանին, մյուսը այդ ինչ որ անհասկանալի ամեն րոպե եւ ամեն օր Նիկոլ Փաշինյանի, ես մի քիչ առաջ դա ասացի, որ Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների դիմակը պատրվում է։ Եվ այս ստի ու խափեության իշխանությունը երկար չի մնացել, ես դրա համար եմ ասում, բոլոր մարդիկ որ սթափել։ Այդ ժամանակը մարդկանց կյանք է արժենում, հետեւապես ինչ պետք է արվի օր առաջ եւ ինչու չի արվում, որովհետեւ մի կատեգորիա էլ կա, շարունակում է պնդել ոչ նախկին, ոչ ներկա, բայց իրենք էլ ոչինչ չեն անում, հա, հավաքներ չկան ձեր կողմից, այսպես ասած, դիտխոսային ընդդիմության կողմից, բայց նաեւ չենք տեսնում, որ որևէ ուժ է ձևավորվում։ Եկեք հստակ մի բան հասկանանք, նախ վերջացնենք մատ Նիկոլ Փաշինյանի թեման, առադառնալով ձեր հարցին, էլի Նիկոլ Փաշինյանը տարիների ընթացքում չի սպառազինություն ձեռք չի բերել, չի կահավորել բանակը, ոչ մի բան չի արել, որպեսզի կյանք չարժենա մեզ ամեն օրը, այսինքն նրանք ոչ մի բան չեն արել, որ բանակը շենացնեն եւ այլն եւ այլն, եւ դա ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Հիմա անդրադառնալով ընդդիմությանը եւ ընդդիմության կոչվածներին, այսինքն կային ժամանակին ընդդիմություն, ովքեր որ ընդդիմությանը մեղադրում էին ինչ-որ բաների մեջ, ասում էին դուք, ահա, շատ լավ, հիմա այդ ուր են այդ մարդիկ, գրառումներ են անում, թող դուրսա փոց, մի բան կհարան ջան, ես իմ ավակ ընկերների, իմ ընկերների հետ միասին, իմ կուսակցության ղեկավարի հետ միասին անցկացրել եմ 40 օրից ավել փողոցում և ընդդիմության այն բոլոր շրջանակներով, ովքեր որ անցկացրել են այդ ժամանակահատվածը փողոցում, թող հիմա իրանց այդ ժամանակ մեղադրողները դուրս գան հիմա փողոց, հրապարակներում վրաններ խփեն կամ իրանց ճանապարհային քարտեզը որթե գրեն, իրանց ճանապարհով գնան առաջ, մենք էլ գնանք իրանց օգնենք։ Բա ուր են իրանք? Իրանք գոյություն չունեն, իրանք ուղղակի քննադատողի, մեղադրողի բացեր կողքից բացեր ցույց տվող, հիմա գիտեք ինչքան հեշտ է յուրաքանչյուր մարդուն, դու կարող ես գնալ ասել, այ գիտես ինչ կա, այս մանը սխալ է անում, դու ուսես գնաց քո ճանապարհով, դրա պատասխանը իրենք ունեն, ասում են մենք ձեր ռեսուրսներն ու հնարավորությունները չունենք, դուք մեծ խուսակցություն եք, դուք ունեք այդ հնարավորությունները, հա, եթե դուք չունեք այդ ռեսուրսներն ու հնարավորությունները, եթե չեք գալի մեզ օգնում, կողքից քննադատում եք օգուտ տալիս, այսինքն չեք գալի մեզ օգնում, ասում դե թող մեկը հիմա գա ու ասի, ես այսինչ բանը հանրապետական կուսակցությունը խորհուրդ եմ տվել, խնդրել եմ, ես այսինչ բանը դիմադրության շարժման ղեկավարությանը խորհուրդ եմ տվել, խնդրել եմ, որ անեն ու չեն արել, բախի չեն խոսում այդ ձևի բաներ, որտեղ տես բան չկա հարանջան, իրանք գրառումներ են կատարում, ասում են, որ այսինչ բանը վատ է եղել, այնինչ բանը վատ է եղել, այնինչ բանը սխալ է եղել, այսինչ մարդը պետք է չխոսար, այսինչ մարդը պետք է խոսար, այնինչ մարդը պետք է գար, այնինչ մարդը պետք է չգար, բա եկեք հասկանանք, բա բացի եթե դուք չեք կարողանում անել, ուրեմն եկեք մեզ օգնեք, եթե երբ որ մենք դուրս են գալիս, մի ասեք ժողովուրդ ջան, գիտեք ինչ կա, ես գնացի այնտեղ հրանտներ կանգնած, դուրս չեկավ հրանտը, ես էլ չեմ գնալու, եւ այդ պարակտիչ գործողությունները իօքուտ Նիկոլ Փաշինյանին թող չանեն, լատենտ նիկոլականները, որոնց մի մասը լատենտ նիկոլական, այսինքն ովքեր որ պարակտող գործողություններ են անում ընդդիմության շրջանակներում եւ իբրև ընդդիմության ընդդիմությունը ներկայանում, բայց նրանք իրականում լատենտ նիկոլականներ են։ Հիմա ասեմ ընդդիմության մասին։ Ընդդիմությունը պետք է հստակ ֆիքսի եւ ֆիքսել է, որ իհարկե կա որոշակի քայլեր, որոնք որ նա արել է սխալ։ Սխալ արել։ Պետք է ավելի ճիշտ անել եւ հնարավորություն կար ավելի ճիշտ անելու։ Բայց ես բարոյական չեմ համարում մեղադրել ընդդիմությանը այդ քայլերի չանելու կամ անելու համար։ Ինչու՞, որովհետև
Նա փորձել է անել քայլեր, որպեսզի փրկի մեր երկիրը, մեր այսօրվա իրավիճակը։ Նա այնպես չէ, որ նստել է տունը եւ մատնվել է հանցավոր անգործության եւ ոչ մի բան չի արել։ Մենք դուրս ենք եկել փողոց, ամեն ինչ արել ենք, ինչքան հնարավոր է, մտածել ենք գիշերն է պետ մնալ, մնացել ենք, տեսել ենք չի ստացվում, մտածել ենք ցերեկն է պետ մնալ, ցերեկներ ենք մնացել, տեսել ենք չի ստացվում։ Հիմա պետք է արդեն այդ ամեն ինչը ֆիլտրած, ամեն ինչը վերհանած բոլոր խնդիրները, մենք շփումների մեջ ենք առ այսօր, մեր Երևանի եւ մեր մարզայի, թե կուսակցության, թե մեր կուսակցությանը աջակցող, ընդհանուր առմամբ ընդդիմությանը աջակցող քաղաքացիները, եւ մենք լսում ենք, վերանում ենք, գրում ենք, ճնջում ենք, ճանապարհային քարտեզներ ենք փնտրում, ոնց է պետք իրականացնել քայլերը, որոնք կբերեն ճիշտ արդյունքի, բայց ես նորից եմ կրկնում, որ ով է ասում, որ ընդդիմության քայլերը ինչ որ վատ զարգացումների են բերել։ Ով է ասում, որ ընդդիմությունը, եթե չաներ այդ քայլերը, ավելի լավ էր լինելու։ Ինչ գիտենք մենք, ինչ էր լինելու, եթե մենք այդքան ժամանակ փողոցում չլինեինք եւ հստակ զսպաշապիկ չհանդիսանայինք, որպես Նիկոլ Փաշինյանին, որ օրինակ հանձներ այն գյուղերը, որոնք որ հանձնեց ընդդիմության տուն գնալուց հետո, կոպիտ ասած էլի։ Հիմա հաջողվելու է զսպել on-line պայքարով, հա, հիմա տեսանելի է հիմնականում ընդդիմության ակտիվությունը on-line հարթակներում, բայց փողոցում գործողություններ չկային։ Երբ եք վերադառնալու off-line պայքարի։ Ես վստահ եմ, որ տեսանելի ապագայում մենք կտեսնենք այնպիսի քայլերը, որոնք որ ուղղված կլինեն հստակ Նիկոլ Փաշինյանի իշխանության հեռացմանը, հստակ մեր պետականության պահպանմանը գործնական տիրույթում, ոչ թե Facebook-յան կամ համացանցային։ Բայց ես նորից եմ կրկնում, որ ընդդիմությունից նեղանալ պետք չէ, ընդդիմությունից ավելին պահանջել չի կարելի։ Այս պահին ընդդիմությունը ինչ կարողանում է, անում է այդքանը։ Եվ նաև չի կարելի մոռանալ, որ ամեն րոպե կարող է բան փոխվել եւ ամեն րոպե մեր քաղաքացիները պետք է պատրաստակամություն հայտնեն, որպեսզի գան, միասնական կանգնեն ընդդիմության կողքին եւ ոչ թե լինի դիմադրության շարժում, այլ չգիտեմ, ինչ որ ընդդիմադիր պայքար, այլ լինի Հայաստանի Հանրապետության ժողովրդի պայքարը հանուն ազատագրման։ Կարող է այդ ժամանակ շատ ուշ լինի, պարոն Դանելյան, օրերի հարցը ըստ Արարատ Միրզոյանի եւ մյուսների հայ-թուրքական ինչ-որ խաղաղության պայմանագրի։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի հերացմամբ մենք կկարողանանք իրավիճակը հարթենք։ Ես կարծում եմ, որ մենք կկարողանանք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։